առանց անվադողերի մնացած մեքենաներ։ Պլաստմասը եւ փայտյա ջարդանով ողոված հատակ։ Տակնապար մի շուն, վախից ամեն հնարավոր տեղ պահկվող։ Երկրաշարժ, մտածեցիք դուք, պտահող, մայները մի քանի ամսով սխալվել էին։ Հավատացնում եմ ձեզ, աշխարհի վերջը դեռ չի եկել, քանզի այսքան հեշտ։ Դեռ ոչ ոք չէր կարողանա ազատվել իմ սիրելի փոքրիկ եղբորից։ Լավ երեխա է, չէ՞։ Ով կմտածեր, որ այս նկարը անելուց մոտ 4 տարի հետո այս հանգիստ մանուկը կդառնա անկառավելի քաոսի շուրջ 14 կիլոնոց կտոր։ Ընդ որում, նա ոչ միայն հասցնում է վտանգի ենթարկել նրանից 10 մետր շահողով հեռացված ամեն ինչ, նա նաև հարցեր է տալիս։ Այնպիսի հարցեր, որոնց պատասխանը ոչ միայն ամենախելացի մեծահասակը չէր կարողանա տալ, այլ նաև ես։ Մեկ անգամ, երբ ես ու եղբայրս զբոսնում էինք, հանդիպեցինք օտարերկրացիների մի զույգի։ Եղբայրս հարցրեց, թե ինչու են նրանք հասակով ինձանից այնքան մեծ, և ամենակարևորը, ինչու են նրանք իրենից այնքան մեծ հասակով։ Այս հարցը ինձ անչափ հետաքրքրեց, և ես այն ընտրեցի որպես 2012 թվականին Google-ի կողմից անցկացրած գիտական պրոյեկտների մրցույթի թեմա։ Մոտ 2 ամսվա տքնաջան աշխատանք պահանջվեց, որպեսզի ես կարողանամ լիարժեք պատասխան տալ, եղբայրս կարծես թե իմիջալոց տրված հարցին։ Եվ այս միջադեպը ինձ ուղեց դեպի մեծահասակների և մանուկների մտածելակերպի միջև տարբերությունները։ Ինձ հետաքրքրեց այն փաստը, թե ինչու են երեխաները չեն համաչում ինչ-որ մի հարց տալուց, չեն համաչում ինչ-որ բան չիմանալուց։ Բանից պարզվում է, որ երեխաները միջինում տալիս են 288 հարց։ Այսինքն, եղբայրս տարիքի երեխաները, արդյուն լինելով միջինում 12.5 ժամ, ամեն ժամ տալիս են 23 հարց, ինչը կազմում է ամեն 2 րոպե 36 վայրկյանում մեկ նոր հարց, նրանց հետաքրքրող ցանկացած բանից։ Իմ կարծիքով, այս տվյալները ինչ-որ մի խնդրի են մեզ բերում։ Խնդիրը կանգնում է ոչ թե նրան, որ երեխաներն են անչափ հետաքրքրասեր, այլ նրանում, որ մեծահասակները, ինչ-որ բան չիմանալով, ալանում են դրա պատասխանը գտնել, կամ են մտածում, թե հարցնելուց նրանց ամոթանքի գտան, այդ ինչ-որ բանը չիմանալու պատճառով։ Եվ դա միակ տարբերությունը չէ երեխաների և մեծահասակների մտածելակերպերի միջև։ Առհասարակ, երեխաները ունակ են նկատելու և արձագանք տալու այնպիսի խնդիրներին, որոնց մեծահասակները անճախ ուղղակի կանտեսեին։ Դա կայանում է իմ կարծիքով նրա պատճառով, որ երեխաները ինչ-որ մի լավ միտք ունենալիս մտածում են այն բոլոր լավ պատճառների մասին, ոնց համար իրոք արժե այդ միտքը կատարածել։ Մինչդեռ մեծահասակներս անում ենք հակառակը, օրինակի համար մտածում, որ այդ խթիրը լուծելը մեզ ինչ-որ ֆինանսական օգուտ չի բերի, կամ էլ մեծ քանակությամբ ներդրում է պահանջում։ Մյուս տարբերությունը կանում է նրանում, որ երեխաները անչափ կրեատիվ են և մտածում են կաղապաններից դուրս։ Հիշենք օրինակի համար Անտուան դե Սենտ-Էգզյուպերի փոքրիկ իշխանին և այն օձին, որը մի փիղ էր կուլ տվել, այլ ոչ թե ուղղակի գլխարկեր։ Եվ այսքան առավելություններից հետո մանկամիտ բառին վերագրվում է ոչ թե ամբողջակիորեն դրական, այլ մասնակիորեն բացասական արժեք։ Այս բառը ընդամենը նշանակում է փոքր անձի պես մտածող, չէ՞։ Իսկ մեր հասարակությունը նրան հավասարացրել է այնպիսի բառերին, ինչպիսիք են անլուրջ, միամիտ, անպատասխանատու, որոշ դեպքերում էլ խենթ բառերին։ Հետաքրքիր է, ինձ զարմացնում է այն փաստը, որ մեծահասակները ինչ-որ մի իրավիճակում մտածում են, թե երեխայի պես մտածելը, մանկամիտ լինելը ամենավերջի բանն է, ինչ նրանք պետք է անեն։ Բայց ուրախանում եմ, իմանալով, որ Պաբլո Պիկասոյի կարծիքը տարբերվում է այդ ուրիշ մարդկանց կարծիքից։ Պիկասոն գտնում էր, որ մեծահասակ լինելը և մեծահասակի պես մտածելը շատ ավելի հեշտ է, քան երեխայի պես մտածելն ու գործելը։ Նա ասել է, թե պահանջվել է ընդամենը չորս տարի, որպեսզի նա սովորի նկարել ինչպես Ռաֆայելն է նկարում, մինչդեռ որպես
մանուկ նկարելը, իրենից պահանջեց ողջ իր կյանքը։ Եվ սա լոգ գեղեցիկ խոսքեր չեն, Պաբլո Պիկասոն ստեղծագործելուց մտածում էր ոչպես երեխա, դեռ ավելին նա նկարում էր որպես երեխա։ Եթե մենք ուշադրություն դարձնենք նրա մանուկը և մայրը գործին, կտեսնենք, որ նկարելուց Պիկասոն դուրս էր գալիս մարդկանց ուրվագծերից։ Պիկասոն չէր վախում ուրվագծերից դուրս գալ, նա չէր վախենում անսահմանափակությունից։ Եկեք մենք էլ այդպես անենք։ Եկեք չխուսափենք հետաքրքրասերիներից, եկեք չամաչենք մանկամիտ կոչվելուց։ Եկենք նկարենք մեր աշխարը այս իրականության կարծրացած ուրվագծերից դուրս։ Եկեք ապրենք։